Բարի երեկո, ճիշտ ժամանակն է ամփոփել բանակային հագեցած շաբաթը։ Առաջիկա 45 րոպեները մեր բանակի մարտական ծառայության ու զին պատրաստության մասին են։ Մինչև այդ թեմաներին անցնելը, նախամարոտ են կարևորի մասին, ինչ կպատմենք և կցուցադրենք։ Զինված ուժերի հակաօդային ուժերը համալրված են առաջադրանքը կատարելու բոլոր միջոցներով, որոնք իզորու են կասեցնել ցանկացած օդային ոտնձգություն։ Հրամանատարաշտաբային զորավարժություն Հանրապետության հյուսիսում ստորաբաժանումները գործել են արագ ու ճշգրիտ։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը սպասում է դիմորդներին, այսուհետև շարք կանգնելու հնարավորություն ունեն նաև աղջիկները։ Շարունակվում է ամառային զորակոչի նախապատրաստությունը, եւս 3 շաբաթ անց նոր սերունդը կհամալրի բանակի շարքերը։ Սահմանին հարաբերական խաղողը, առանց փոփոխության, թե ինչու, պատճառները կարող են մի քանիսը լինել։ Վստահաբար, իրավիճակի կայունությունը հակառակորդի բարի կամեցողության արդյունք չէ, կամ էլ զբաղվածության հետևանք։ Մեր անվտանգությունը մեր բանակի, մեր զորքերի ու զինանոցի շնորհիվ է, ամեն օր համալրվող զինանոցի։ Յուրաքանչյուր զինատեսակի մասին կարելի է երկար խոսել, լայնածավալ զորավարժություններում հմտությունների հղկումից մինչև մարտական առաջադրանքի փայլուն իրականացում։ Ընդ որում, անհրաժեշտ է արձանագրել, մենք չունենք զինատեսակ, զինտեխնիկա, որը պիտանի չէ, բայց մեր շարքերում կանգնած է։ Պարզապես չունենք, որովհետև գուցե հենց այդ մեկ միավորի անսարքին լինելու հետևանքները մեր մաշկի վրա ենք զգալու, մեր սահմանին, մեր հողի վրա։ Իհարկե, ամբողջ ծավալով ցուցադրել և ներկայացնել մարտական մեր հսկաները հասկանալի պատճառներով չենք կարող, բայց կարող ենք հստակ արձանագրել, դրանք բոլորն էլ լիարժեք մարտունակ են սպասարկված կրակի արձակման հրամանի սպասելով։ Այսօր հակաօդային մեր հերթական միջոցների մասին ենք խոսելու։ Պան գեներալ-մայոր հերթապահ ուժերը մարտունակ են գտնվում են համար 2 պատրաստականությունում, օպերատիվ հերթապահ փոխգնդապետ Ալբերյան։ Գործել համազայն ծառի։ Լսում եմ։ Ուժադրություն բոլորի հերթապահ ուժերի համար 1։ Հերթուրեցի համար 1։ Հրամանը տրված է զինված ուժերի հակաօդային ուժերն անցնում են ուսումնական տագնապի Թիրախի հայտնաբերման ուղեկցման։ Պարադուրան և Պարունաստան համակարգը միացված։ Արև սխալանքը։ Հայկական երկու հանրապետությունների օդային սահմաններն այս քարտեզի միջոցով են հսկվում, պաշտպանվում։ Հնարավոր սահմանախախտ օբյեկտները տեսանելի են նույնիսկ հակառակորդի օդային տարածքում բավականին մեծ խորությունից։ Պարոն գեներալ-մայոր, Արցախ հանրապետության պետական սահմանի դիմաց հայտնաբերվել է հակառակորդի անօթաչուտ շոսակ։ Հեռավորությունը պետական սահմանից 2.5-3 կիլոմետր։ Հրամանատարական կետում շուրջօրյա հերթապահությամբ նշումներ կատարելով են ծառայում հանրապետության օդային դարպասներն անխոցելի դարձ։ Հակաօդային հսկաները գործի են անցնում, երբ քարտեզի գիծը, մեր դեպքում հակառակորդի թռչող նույնիսկ ամենափոքր սարքը, հատում է թույլատրելի սահմանը։ Օդային սահմանները պաշտպանված են առաջին հերթին այս նմուշների շնորհիվ։ Սա հոբ զինանոցի միայն մեկ օրինակն է։ Ռուսական արտադրության հայրենական արդիականացման բնութագրով փորձարկումներն անցել են սպասվածից, նույնիսկ բարձր արդյունք են գրանցել։ Սրանք նախնական խոցումներն էին, ինչից հետո մեր միջոցները լիարժեք մասնակցում են զորավարժանքներին մարտական հրաձգության։ Թե ինչպես են գործում, ինչպես են առաջադրանք կատարում, շաբաթներ առաջարված կադրերն են վկայում։ Ընդ որում, այս միջոցները համալրված են նորագույն համակարգերով, նշանակետից չվրիպող հրթիռներով, գերազանց պատրաստություն անցած անձնակազմով։ Զորավարժություններն են հիմնավորել, որևէ թիրախ չի կարող ուշադրությունից դուրս մնալ, հրամանատարական կետից էլ, խոցող տեխնիկայից էլ։ Ներկայումս հոբ զորքերը հագեցված են այնպիսի քանակությամբ սպառազինության, որը ապահովում է զորքերի առջև դրված խնդիրների կատարումը։ Սպերչի 2 տարվա ընթացքում նոր միջոցների ձեռբերման, տեխնիկայի վրա արդիականացման աշխատանքների շնորհիվ հնարավոր է դարձել ավելացնել համակարգի հնարավորությունները շուրջ 2 անգամ։ Ադրբեջանում նույնպես այս հարցում համոզվել են, իրենց թռչող սահմանախախտներն են մեր տարածքում խոցվել, ոչնչացվել։ Մարտական առաջադրանքներում փայլել են հատկապես հակաօդային պաշտպանության ՕՍԱ ԱԿՄ միջոցները։ Կատրի դելտա դե։ Կոման։ Անգելա կտորներ են գնում։ Այո։ Հոբստորաբաժանումները ժամանակակից
գրակային միջոցներով համալրելու արդյունքում հնարավոր է դարձել նաև պայքարել հակառակորդի անօդաչու թռչող սարքերի դեմ։ Ոբզորքերը միշտ պատրաստ են պատժելու հակառակորդին, իսկ հարգեղած ժամանակ և ապահովելու զինվաճույքի առաջխաղացումը դեպի հակառակորդի տարածք։ Եվ այսօր էլ բանակի որևէ տեխնիկա կայանատեղիներում կանգնած չի մնում, մշտապես գործում է, սպասարկվում է, վերազինվում, հարգեղած դեպքում արդիականացվում հենց հայրենական ռազմարդյունաբերողների ջանքերով և շարք վերադառնում։ Ու այս ամենի շնորհիվ է, որ հանրապետության օդային սահմաններն անարիք են, զինանոցի ամբողջ կազմով ու թարմացված միավորներով պաշտպանելով հայկական երկու հանրապետությունների կապույտ դարպասները։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։ Հակաօդային մեր միջոցները մարտական հրաձգություն իրականացրել էին օրեր առաջ ճշգրիտ խոցելով օդային թիրախները։ Այժմ հերթը մեր ցամաքային սահմանին մարտական հերթապահություն իրականացնող զորամասինն է։ Հրամանատարաշտաբային անակնկալ զորավարժությունն անցկացվել է հանրապետության հյուսիսում։ Զորամիավորման ղեկավար կազմը հետևել է զորքերի պատրաստությանը գործողություններին, հրամանատարների որոշումներին։ Այս զորավարժության ընթացքում գումարտակներից մեկը նույնպես առանձին ներկայացել է իր գործողություններով, մարտական կրակով, հաջող արդյունքով։ Ընդ որում, հենց այս միջոցառումներն են էական նշանակություն ունենալու ուսումնական փուլն ամփոփելիս, զորամասերին պարգևատրելիս։ Ներսե Սիվանյանն է պատմում մեր պաշտպանների ու նրանց բարձր գնահատականների մասին։ Մեկնարկը տրված է, գումարտակը անցնում է զորավարության պլանով առաջադրված խնդիրների կատարմանը։ Սահմանապահ ծառայություն գրող գնդերից մեկում ընթացող հրամանատարաշտաբային զորավարության շրջանակում օրենս անցկացվեց գումարտակային մարտավարական զորավարժանք։ Բանակային կորպուսի հրամանատարը գնահատեց գումարտակի մարտական պատրաստակամությունը, ստորաբաժանման ղեկավար ուղակների ճիշտ և ժամանակին որոշումների ընդունման, ենթակա զորքի կառավարման հմտությունները։ Գործնական փուլը գատեսական փուլի տրամաբանական շարունակությունն է և գործնական փուլում է երևում, թե տեսականորեն որքանով է ճիշտ հրամանատարը ընդունել որոշում և ստորաբաժանումները որքանով են հասկացել իրենց առջև դրված խնդիրները և որքանով են արդյունավետ կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Գործողությունները զարգանում են կայծակնային արագությամբ։ Նպատակը մեկն է՝ պատերազմականին առավելագույնս մոտեցված պայմաններում զարգացնել զինծառայողների արագ կողմնորոշվելու, դաշտային պայմաններում ներդաշնակ գործելու, վիրավոր զինծառայողներին տարհանելու, առաջադրված խնդիրները օպերատիվ լուծելու, ընդունված որոշումներն էլ ժամանակին և ճշգրիտ կատարելու ունակությունները։ Դաշտային վարժվածությունը դա ուսուցման բարձրագույն սանդղակն է և ամենակարևոր միջոցառումը այն է, որ դաշտային վարժվածության մակարդակը բարձրացնելիս մենք հասնում ենք նրան, որ մարտի ժամանակ, մարտական գործողությունների ժամանակ հրամանատարները, շտաբները, ստորաբաժանումները կարողանում են ներդաշնակ գործել, բոլոր կարգադրությունները կատարում են ժամանակին, ներդաշնակ և համաձայն սահմանված կարգի։ Եվ այդ ընտրությունները կբերեն նրան, որ մարտի դաշտում զինվորը գործի ավելի վստահ ու կատարի իր խնդիրները ճիշտ և ժամանակին։ Զորավարության մասնակից զինվորներից մեկն է Նորիկներ։ Տիրապետում եմ անգլերենի, ռուսերենի, հայերենի, թուրքերենի, հուներեն, պարսկերենի, արաբերենի և իսրայելենի։ 8 լեզվի տիրապետող զինվորը բնակվել է ուսանել է արտերկրում, 18-ը լրանալուն պես, սակայն հայերեն չէ, ձեռքը դրել է ուսին և հիշեցրել հայրենիքին պարտքը զինվորական ծառայության պատուցելու սրբազան առաքելության մասին։ Ասաց, որ դու պետք է գնաս Սարայ Հայաստանի Հանրապետության։ Փոքրուց դաստիարակել են այնպես, որ պետք է Սարայի հայոց բանակին դես փոքրուց իմացել եմ, որ պետք է ծառայեմ, և եկավ ժամանակը մի օր, որ ուղարկեցին ինձ Հայաստան ծառայության։ Անցած 1.5 տարվա ընթացքում Նորիկը ակնառու հաջողությունների հասել սպորտի բնագավառում, պարգևատրվել է լավագույն մարզիկ կրծքնշանով։ Ասում է, ինքն էլ չէր սպասում, որ այս կարճ ժամանակատվածում այսքան մեծ փոփոխություններ կապրի, էապես կփոխի աշխարհընկալումը, կսիրի ծառայությունն ու հայրենի բնորանը։ Շատ դուրս եկավ ծառայությունը, թե իմ մասնագիտությունը, թե զենքը, թե ամեն ինչը։ Բանակում ես սովորել եմ պաշտպանել թե ինձ, թե իմ հայրենիքը, թե իմ ընտանիքը։
Յուրաքանչյուր նման զորավարություն ակամա ամրապնդում է զինվորների մարտական պատրաստությունը, ոգևորում, տրամադրում է առավել եռանդով ու պատվախնդրորեն կատարելագործելու նախկինում արձանագրած արդյունքները։ Բանակում բոլորն են գիտակցում, դժվար է վարժանքների հեշտ մարտի ժամանակ։ Մարտական գործողությունների ժամանակ միայն հրաձգային, մոտորաձգային և տանկային ստորաբաժանումներով արդյունքի չես հասնի։ Պետք է բոլոր տեսակի ապահովումները գործել համաձայն սահմանված կարգի, ներդաշնակ և միասնական ղեկավարման ներքո, որպեսզի կարողանան ընդհանուր համալիր արդյունքի հասնել և այդ համահավաք արդյունքը բերում է վերջնական հաղթանակին։ Ընդհանուր առմամբ զորավարությունը մասնակից անձնակազմին առավել արդյունավետ գործելու, արհեստավարությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց դարձավ զարգացնելու զինծառայողների փոխգործակցելու ունակությունն ու համատեղ աշխատելու արդյունավետությունը։ Ստորաբաժանումները կատարեցին իրենց խնդիրները վստահ, կրակային խոցում իրականացվեց լավ։ Միանշանակ գումարտակը մարտունակ է, միանշանակ գումարտակը կարող է կատարել իր առջև դրված խնդիրները, կկազմենք համապատասխան պլաններ և կգործենք այդ պլանների ներքո, որպեսզի հայտնաբերված բացթողումները, թերությունները շտկենք, հաջորդ զորավարությունների ժամանակ հատուկ ուշադրություն կդարձնենք նաև այդ միջոցառումների ճիշտ որակով կատարման վրա։ Ներսես Իվանյան, Սիպան Գյուլումյան, Զինուշ։Այս պահին առաջարկում եմ ծանոթանալ շաբաթվա լրահոսին, բանակային նորությունները ներկայացնում ենք համառոտ և մեկ տեսաշարով։ Պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը հունիսի 3-ին հանդիպել է Վեոլիա Ջուր ընկերության գլխավոր տնօրեն Մարիաննա Շահինյանի հետ։ Հանդիպման ընթացքում համաձայնություն է ձեռք բերվել զինված ուժերի զորամասերի ջրամատակարարման և ջրահեռացման համակարգերի սպասարկման բարելավման ուղղությամբ համագործակցության վերաբերյալ։ Վեոլիա Ջուր ընկերությունը պատրաստակամություն է հայտնել իր հնարավորությունների և իրավասությունների շրջանակներում միջոցներ ձեռնարկել զորամասերի ջրամատակարարման բարելավման և առկա խնդիրների լուծման ուղղությամբ։ Հայկական երկու պետությունների զինված ուժերը շարունակում են կյանքի կոչել համագործակցության պլանով նախատեսված հակառակորդին զսպելու միտված գործընթացները։ Այս համատեքստում իրականացվող աշխատանքներին ծանոթանալու նպատակով հունիսի 3-ին աշխատանքային այցով պաշտպանության բանակեր այցելել Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Արտակ Դավթյանը։ Արցախի Հանրապետության պաշտպանության նախարար պաշտպանության բանակի հրամանատար գեներալ մայոր Ջալալ Հարությունյանի ուղեկցությամբ Արտակ Դավթյանը հետևել է հարավային ուղղությամբ իրականացվող ինժեներական ամրաշինական աշխատանքների ընթացքին, մարտական հերթապահություն գրող ստորաբաժանումները համալրած կրակային նոր միջոցների կիրառման առանձնահատկություններին, եղել զրահատանկային զորամասերից մեկի ճամբարային հավաքի շրջանում։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը այս շաբաթ եղել է նաև զինված ուժերի զորամասերում, տեղում ծանոթացել ընթացող շինարարական աշխատանքներին և առօրյա ծառայության կազմակերպմանը, ինչպես նաև խորհրդատվություն է անցկացրել պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի բուժանձնակազմի հետ, որի ընթացքում քննարկվել են ընթացիկ քնդրահարույց հարցերն ու դրանց լուծման ուղիները, իրականացվող հակահամավարակային միջոցառումները։ Զինված ուժերի զորամասերում և պաշտպանության նախարարության վարչական համալիրում շարունակվում են իրականացվել բուժկանխարգելիչ և ախտահանման միջոցառումները։ Զինծառայողներն իրազեկվել են թագավարակից պաշտպանվելու միջոցների, կանխարգելման և հիգիենայի կանոնները խստագույնս պահպանելու վերաբերյալ։ Զորամասերը և հարակից տարածքները ախտահանվել են հատուկ նյութերով, զորամասի տարածքների մուտքերն ապահովվել են ստուգիչ և ջերմաչափիչ սարքերով։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը հայտարարում է 2020-2021 ուսումնական տարվա ընդունելություն 10-րդ, 11-րդ և 12-րդ դասարաններում։ Ընդունելությանը կարող են մասնակցել 9-րդ, 10-րդ և 11-րդ դասարաններն ավարտած տղաներ և աղջիկներ։ Ընդունելությանը հայտագրվելու համար դիմումները լրացվում են էլեկտրոնային տարբերակով,
www.monte.am.gov.mn, մինչև սույն թվականի հուլիսի 15-ը։ Ռազմամարզական վարժարանում կրթությունն իրականացվում է հանրակրթական ավագ դպրոցի ուսումնական և ռազմամարզական մասնագիտացված երամիա ծրագրերով և չափորոշիչներով։ Պահանջվող փաստաթղթերի ցանկը տեղադրված է www.monte.am.gov.mn։ Հայտագրումից հետո դիմորդները կանցնեն բժշկական անվճար զննություն։ Բժշկական զննություն անցած դիմորդները կմասնակցեն քննություն հարցազրույցին։ Ընդունելության հետ կապված լրացուցիչ տեղեկություններ կարող եք ստանալ զանգահարելով 060 71 30 00, 060 71 30 03 և 060 71 30 01 հեռախոսահամարներին։ Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանը սկսել է ընդունելությունը։ Դռները բաց են, բոլորի առաջ սահմանված են քննությունները, դիմելու կարգը, ներկայացված են առավելությունները։ Եվ այս տարվա նորությունը, այսուհետև կրթահամալիր կարող են դիմել նաև աղջիկները։ Առաջիններն արդեն ներկայացրել են հայտերը, հերթը մյուսներինն է։ Պայմաններն արդեն ստեղծված են, վարժանը պատրաստ է զինվորական դառնալու բոլոր ցանկացողների երազանքն իրականություն դարձնել։ Տարածաշրջանի ռազմակրթական բացառիկ կառույցի մասին խոսել ենք պաշտպանության նախարարի տեղակալի հետ։ Զավեն Մաթևոսյանի հարցերին պատասխանում է Գաբրիել Բալայանը։ Բարև ձեզ, պարոն փոխնախարար։ Բարև ձեզ։ Բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններում մենք տարիներ շարունակ ունենք աղջիկ կուրսանտներ, ավելին շրջանավարտներ, ովքեր տարբեր զորամասերում արդեն դասակի հրամանատարի պաշտոններ են զբաղեցնում։ Ինչպես որոշվեց բացել Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի դռները աղջիկ սաների համար։ Երբ որ ես նշանակվեցի հոգաբարձությունների խորհրդի անդամ և հենց այդ նիստին, նաև առաջին նիստին պաշտպանության ներկայիս նախարարը նշանակվեց հոգաբարձությունների խորհրդի նախագահ, ընտրվեց հոգաբարձությունների խորհրդի նախագահ, հենց այդ ժամանակ արդեն իսկ խորհրդի որոշ անդամներ բարձրաձայնեցին այդ հարցը և մենք որոշակի առումով աշխատանքներ տարանք, այսինքն գործադիր տնօրենին հիմնադրամի հանձնարարություն տրվեց խորհրդի հոգաբարձությունների խորհրդի կողմից, որպեսզի համապատասխան աշխատանքներ տարվեն ուսումնասիրելու և պայմաննախ պայմանների մասով, երկրորդը դիմորդների առկայության մասով, արդյոք կան աղջիկներ, որոնք ցանկանային սովորելու, և արդեն իսկ կարող եմ ուրախությամբ պարզանակրել, որ վերջին իշտի ժամանակ, այդ թվում նաև հերական իստերի ժամանակ, մենք այդ քննարկումները իրականացրել ենք և կարողացել ենք ապահովել այն տեսլականը և կիրարական առումով կարողացել ենք պատկերացնել ոնց է այդ դասընթացները կազմակերպելու, ինչպես են տեղակայվելու, ինչ առանձնահատկություններ կան, փորձել ենք միջազգային փորձ ուսումնասիրել համապատասխան հաստատությունների, և ի վերջո խորհուրդը որոշում է կայացրել, որ այս տարի իրականացնի նաև առաջին անգամ աղջիկների ընդունելությունը։ Բարձրագույն ռազմաուսումնական հաստատություններում գործ ունենք չափահաս մարդկանց հետ։ Այս դեպքում անչափահասների այստեղ որևէ խնդիր չենք տեսնում։ Մենք ունենք մի շարք մտավախություններ, մասնավորապես նրանց կեցության հետ կապված, կարգապահության հետ կապված, որովհետև բոլորը պատանիներ են, բայց տնօրենի բերված փաստարկները բավական համոզիչ էին կազմակերպման առումով և դասընթացների հանգստի ժամի, առօրյան կենցաղի կազմակերպման հետ կապված, որոնք խորհրդի համար թվացին համոզիչ և այդ որոշումը կայացվեց։ Այսինքն իհարկե եղել են մտավախություններ և այդ մտավախությունները տնօրենության կողմից փարատվել են։ Ընդունելության կարգի մասին խոսենք մի փոքր։ Կա արդյոք որևէ փոփոխություն կամ աղջիկ դիմորդներն ունեն արտոնություններ որևէ։ Գիտեք ինչ, որպես այդպիսին իհարկե առանձնահատկություններ կան, բայց տեսական առումով, գիտելիքների ստուգման մակարդակով, միգուցե ֆիզիկական առումով որոշակի առանձնահատկություններ լինեն, բայց գիտելիքների ստուգման առումով այդպիսի առանձնահատկություններ նախատեսված չեն։ Իսկ ինչպես է կազմակերպվելու աղջիկ սաների ուսուցման գործընթացը, բացի այս նաև կեցության պայմանների մասին մանրամասնեք։ Քանի որ փորձ ունենք, ինչպես դուք նշեցիք, ռազմական ուսումնական, բարձրագույն ուսումնական հաստատություններում աղջիկների կենցաղի կազմակերպման, հանգստի կազմակերպման, այդ թվում նաև գիշերակացի կազմակերպման հետ կապված, նույն ձևաչափով առանձին համապատասխան շինություն է հատկացված, բավական լավ Մոնտեի պայմանները գիտեք, որտեղ աղջիկների դասակը իր կենցաղը այնտեղ է կազմակերպելու առանձնացված տղաների դասակից։ Ի վերջո, ինչ սպասելիքներ ունենք
առաջիկա ընդունելության քննություններից եւ մասնավորապես աղջիկ դիմորդներից։ Մենք նախատեսում ենք, որ առնվազն 1 դասակ այս տարվա համար պետք է ունենանք աղջիկների դասակ, արդեն իսկ կատարվել են համապատասխան հաստիկացուցակում փոփոխությունները այդ աղջիկների դասակի հրամանատարական կազմի հետ կապված ավելացվել են հաստիկները, կենցաղային պայմանների հետ կապված որոշակի նրբություններ եւ առանձնահատկություններ կան, դրանք են իրականացվել, համապատասխան տեխնիկական միջոցներ են ձեռք բերվել Մոնտե Մելքոնյան ռազմամարժական վարժարանի կողմից, որպիսի հնարավոր լինի այլ մեր սպասելիքները արդարացնել։ Նախատեսում ենք առաջին հերթին կարգապահության բարձրացում, որովհետև մեր փորձը ցույց է տալիս, որ օրինակ աղջիկ հրամանատարների, գին հրամանատարների առկայության դեպքում գին ծառայողները ավելի կարգապահ են։ Բացի դրանից, դու գիտեք, կառավարության քաղաքականությունն է, որպիսի զինված ուժերում հնարավորինս ամրապնդի ու զարգացվի կանանց ներկայությունը, այսինքն այդ հավասար պայմանների ստեղծման հետ կապված։ Ես ասեմ, որ մենք արդենից մի քանի օրենսդրական եւ ենթաօրենսդրական ակտերով դա համագրված է եւ կարող ենք արձանագրել, որ գոնե իրավական առումով այդ խնդիրը մենք չունենք զինված ուժերում, մնում է կիրառական առումով դա իրականացնել, եւ սա կարծում այդ քայլերից է, որ մենք կիրառական առումով ապահովում ենք օրենսդրությամբ ամրագրված այն հավասար իրավունքներն ու պարտականությունները, որոնք կան կանանց եւ տղամարդկանց համար։ Եվ վերջում, հաշվի առնելով արկա համաճարակային իրավիճակը, ինչ միջոցառումներ են ձեռնարկվել ընդունելության ընթացքում։ Մենք մի քանի անգամ դրա մասին հայտարարել ենք եւ այդ տարածքը ամբողջությամբ ամեն քառակուսի սանտիմետրը դրսի թե ներսի ախտահանվել են մի քանի անգամ։ Մեր համապատասխան միջոցով, ես սա ուզում եմ շեշտեմ, զինված ուժերի համապատասխան ծառայության կողմից մենք համոզված ենք, որ որովից է խոչընդոտ այդ առումով չունենք։ Բացի դրանից ասեմ, որ հաշվի առնելով առանձնահատկությունները, մենք կարողացել ենք նաև որոշակի առումով վերականգնել ուսումնական գործընթացը, մասնավորապես ավարտական դասարանի համար, եւ այսպիսով կարծում եմ, որ սա առաջին փուլը, որպես այդպիսին այդ ախտահանումով մենք ավարտեցինք։ Երկրորդը, ամեն ինչով ապահովված է եւ համապատասխան հանձնաժողովները եւ աշխատակազմը, բացի դրանից բոլոր միջոցները, սանիտարահիգենիկ, հակահամաճարակային միջոցառումներ իրականացնելու բոլոր միջոցները առկա են տնօրինության մոտ, եւ զեկույցներով որևիցե խնդիր չի առաջացել։ Մենք պարբերաբար նաեւ իհարկե մեր համապատասխան ծառայությունների միջոցով ուղարկում ենք ստուգայցերի այդ հնչի հայտարարված տեղեկանալու ինչ իրավիճակ է իրականում, եւ որևիցե խնդիր չի արձանագրվել։ Այսքանը, պարոն Բալայան, շնորհակալ եմ։ Դավիթ, դու ծանոթ ես զինվորական ծառայությանը։ Ո՞վ կարող է դառնալ զինծառայող։ Որոշ չափով գիտեմ նան է, բայց արի միասին ուսումնասիրենք։ Փաստորեն, Հայաստանի յուրաքանչյուր քաղաքացի անկախ սեռից կարող է ծառայության անցնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում, եթե համապատասխանում է սահմանված պահանջներին։ Իսկ դու գիտես, որ յուրաքանչյուր քաղաքացի պարտավոր է մասնակցել մեր հայրենիքի պաշտպանությանը։ Այո, չնայած Հայաստանում տղաներն անցնում են պարտադիր զինվորական ծառայություն, ես եւ դու ունենք կամավոր զինծառայության անցնելու հավասար հնարավորություններ, օրինակ՝ ստանալ ռազմական կրթություն, անցնել պայմանագրային զինվորական ծառայության կամ առաջխաղացում ունենալ։ Այսինքն ես էլ կարող եմ դառնալ հետախույզ կամ ռազմական օթաչու եւ անգամ հասնել գեներալի կոչման։ Դավիթ, փաստորեն զինծառայողները համազգեստով քաղաքացիներ են։ Հետևաբար ունեն այն նույն իրավունքներն ու ազատությունները, ինչ մյուս քաղաքացիները։ Այո, պարզապես ծառայողների համար գործում են որոշ հատուկ կանոններ։ Օրինակ, ծառայության վայրում միշտ գրում են համազգեստ ու ենթարկվում զինվորական օրենսդրությանը։ Փոխարենը, նրանք ունեն մի շարք սոցիալական երաշխիքներ։ Բացի այդ, զինծառայողներն ունեն իրենց իրավունքների պաշտպանության բազմաթիվ միջոցներ, որոնց մասին մենք հետո կխոսենք։ Գիտես, ես էլ դժվարանում եմ մասնագիտության ընտրության հարցում։ Հիմա հաստատ կընտրեմ զինվորականի մասնագիտությունը։
Զինվորական դառնալու ճանապարհը բաց է նաև բոլոր զորակոչիկների համար։ Եվս 3 շաբաթ եւ մեկնարկում է 2020 թվականի ամառային զորակոչը։ Նախնական զննումները գերատեսչության ենթակա ստորաբաժանումներն արդեն իրականացրել են, որոշումներ են կայացրել, անհրաժեշտության դեպքում ուղեգրեր տրամադրել մեր երիտասարդներին լրացուցիչ հետազոտություններ անցնելու եւ հետո միայն զինված ուժերի շարքերը համալրելու համար։ Պաշտպանության նախարարության զորակոչային եւ զորահավաքային համալրման ծառայությունն ամենօրյա ակտիվ աշխատանքով պատրաստվում է գործընթացի գլխավոր փուլին՝ վիճականությունը, թե ինչ աշխատանք է կատարվում զորակոչն անցկացնելու ուղղությամբ, Հարություն Չակմիշյանն է պատմում։ Համազան 2020 թվականի ամառային զորակոչի, զորակոչային ու զորահավաքային Շիրակի տարածքային ստորաբաժանումը մայիսի 1-ից սկսել է զորակոչի նախապատրաստական աշխատանքները։ Զորակոչային բժշկական հանձնաժողովն այս օրերին աշխատում ու հետազոտում է զինակոչիկներին ուժերի գերլարմամբ։ Տարածքային ստորաբաժանման բակը անսովոր դատարկ է, սա պայմանավորված է կորոնավիրուսային պանդեմիայի հանգամանքներից ելնելով։ Թորոսյան Մաքսիմ։ Բուժ հանձնաժողովը արտակարգ դրության պայմաններում ամենօր զինակոչիկների ստուգումը իրականացնում խիստ կանոնակարգված գրաֆիկով։ Յուրաքանչյուրը մոտենում է նշանակված ժամին և առանց ուղեկցողների։ Պարտադիր ջերմաչափումից հետո միայն երիտասարդները հանձնաժողովի բժիշկների կողմից համակողմանի հետազոտում են անցնում։ Ներկադրությամբ ջերմող զինակոչիկներ չեն կունեցել, լինելու դեպքում էլ նրանք անմիջապես կուղարկվեն իրենց տարածքային պոլիկլինիկա հետագա հետազոտությունների նպատակով։ Բժշկական հանձնաժողովը ապահովված է բոլոր միջոցներով, ինչը հնարավորություն է տալիս գործընթացը արագ և պատշաճ մակարդակով իրականացնելու համար։ Լիարժեք պետք է մենք փորձաքննությունը իրականացնենք, անհրաժեշտության դեպքում ուղեգրում ենք համապատասխան բուժ հիմնարկներ, ստացվում է վերջնական հետազոտության ակտերը, որի հիման վրա էլ կայացվում է որոշում պիտանելության վերաբերյալ։ Ունիսի 22-ին առավոտ 10-ին կկազմի կոմիսարի պրոֆեսոր Ծանոցագիր Թանասը հետքնալուսան։ Պատասխանատուները նշում են, որ արդեն մի քանի զորակոչ է, ինչ խուսափողներ չունեն և բոլորը պարտաճանաչ ներկայանում են։ Շիրակի մարզում ունենք 57 հոգի, որոնք գտնվում են Հայաստանի սահմաններից դուրս, բայց բոլորի հետ էլ անմիջական կապնվել են, կապ ենք հաստատել։ Ինչպես գիտեք, հայտարարություն է տարածվել, որ ներգայանան ամեկմարդ իրանց գտնվելու վայրի դեսպանատունը, որպեսի հերտագրվեն, ընդհանուր կազմակերպեն վերադարձ հայրենիք։ Ամառային զորակոչի նախապատրաստական աշխատանքները կշարունակվեն մինչև հուլիսի 1-ը, որից հետո առողջ զինակոչիկները կհամալրեն զինված ուժերը, այդպիսով կատարելով հերթապող պարտադիր զինվորական ծառայությունն անցած տղաների հետ։ Հարություն Չակմիշյան, Զինուշ։ Վերջում մենք ներկայացնում ենք մեր պատմության հաղթական էջերն ու մարտական գլուխգործոցները։ Այս անգամ ռազմապատումը եզրափակում է Վարդանանց պատերազմը։ Նախորդ շաբաթներին մենք ներկայացրինք Վարդանանց հերոսների սխրանքներն ու ճակատամարտերը, հատուկ գործողություններն ու մարտերը ռազմադաշտում։ Արման Բայրամյանն այսօր ամփոփում է պատերազմի վերջին զարկը։ Այս պատմության տարեգրության մեջ արիության և քաջության բռնկումներում առանձնանում է ճակատամարտը Դղմուտի ափին։ Հենց այստեղ ավարերի դաշտում կիզակետին էր հասնում հան հավատքի և հայրենիաց տարիներ ձգվող Վարդանանց պատերազմը։ Հենց Դղմուտի ջրեի վրա էին բախվում քրիստոնյա Հայաստանի և զրադաշտական Պարսկաստանի հակասությունները, և հենց այս մենամարտում էր, որ Սասանյանի ձեռքան ծրագրում էր տալ հայոց աշխարհի անկախության գաղափարի վերջը և դնել հայկական ինքնության վերացման սկիզբը։ Լուսալավուրտը հետևողական և բծախնդիր էր մարտի պատրաստության գործում։ Ճակատամարտի նախորդին նա ժողով է հրավիրում
մարակրկիտ քննարկում հայկական բանակի կառուցվածքը, վերլուծում Սյունեց իշխանի ստացած տեղեկությունները, առանձին ստորաբաժանումների եւ դրանց ղեկավարների ռազմական ունակությունների եւ դերի մասին։ Երբ այս բոլոր չարագործությունները տեսավ նրա մեջ, իր անձից ավելի հույսը նրա վրա դրեց, հարցնում եւ ստուգում էր, թե քանի մարդ կա Վարդանի զորքի մեջ։ Երբ նրանից լսեց, թե 60 հազարից ավելի են, նաեւ տեղեկություններ պահանջեց յուրաքանչյուրի քաջության մասին, կամ թե նրանցից քանիսն են սպառազեն եւ կամ քանիսն են առանց զենքի լոկ աղեղնավորներ, նույնպես եւ վահանավոր հետևակի մասին։ Հիմնվելով Վասակի հաղորդած տվյալների վրա, Պարսի զորահրամանատարը գործի է դնում եւս մեկ ընդունված ու արդյունավետ հնարք։ Մոշկա Նիսալավուրտը ստեղծում է մի առանձին ընտիր զորաջոկատ։ Այս 140 հոգանոց ջոկատին հրաման է տրվում հետևել հայոց սպարապետի տեղաշարժերին եւ հարմար պահը որսալով փորձել հարցակվել ու ոչնչացնել Վարդան Մամիկոնյանին։ 120 հազարանոց Պարսից բանակի մարտակարգը կազմում է երկու գծից։ Առաջինում տեղակայվում է ծանր զրահավորված հեծելազորը, թիկունքում հետևակային գնդերն էին։ Պարսից բանակի զորավարը սովորում էր հաղթության հնարագիտությունը, եւ երբ տեղեկացավ ամեն մեկի քաջությունների մասին, կանչեց նաեւ իր զորագլուխներից շատերին եւ հրամայեց իր առաջ բերել փղերի երամակները։ Գունդ-գունդ բաժանեց այդ գազաններին եւ ամեն մի փղի մոտ 3000 մարդ տերեց։ Մուշկան Նուսալավուրտի հաշվակներում կարևոր դեր էր խաղում հայկական հեծելազորը, մասնավորապես ծանրազեն հեծյալների հարվածային ուժը, որոնք սովորական հեծյալների կողքին ավելի նշանակալի թիվ էին կազմում պարսկական բանակի հեծելազորում եղած հարաբերակցության համեմատ։ Հայկական ուժերի այդ առավելությունը զրահակիր ձիավորների մեջ փոխհատուցվում էր պարսիկների ունեցած հզոր, արդյունավետ, լրացուցիչ մի զորատեսակով, որը չունեին հայերը, դա փղազորն էր։ Նույն ժամանակ Տղմուտի մյուս ափին ավարտին էր հասնում հայրենիքի պաշտպանության Վարդանան ծրագիրը։ Ինչպես միշտ, Մամիկոնյաց իշխանը հերատեսորեն նախատեսել էր իրավիճակի զարգացման մի քանի տարբերակ։ Մինչև ճակատամարտը հայերի մտահղացումը երկակի է։ Ուրեմն պլան Ան այն էր, որպեսզի հարվածեն աջ թևին պարսիկների, ջախջախեն, շպրտեն այն կենտրոնի եւ ձախթերի վրա, ինչպես արեցին խաղաղում եւ հաջողության հասան։ Պլան Բ-ն այն էր, որ եթե չհաջողվի դա իրականացնել, ապա պետք է նահանջել երկրի խորքերը։ Հաջորդիվ որոշվեց հայկական զորագնդի մարտակարգը։ Իսկ քաջ Վարդանը առաջ գալով հարցուփորձ արեց մեծամեծներին եւ բոլորի տված խորհրդի համաձայն զորագլուխներ նշանակեց։ Առաջին զորագունդը հանձնեց Արծյունյաց իշխանին եւ նրան նիզակակից կարգեց Մոկած մեծ իշխանին եւ ուրիշ բազմաթիվ նախարարների այս երկուսին նիզակակից նշանակեց։ Երկրորդ զորագունդը հանձնեց Խորեն Խորխորունուն, երրորդ զորագունդը հանձնեց Թաթուլ Վանանդեցուն եւ նրան նիզակակիր կարգեց Տաճատ Գնթունուն եւ շատ քաջ մարդիկ էլ այս ու այն կողմից օգնական տվեց նրանց։ Ինքը վերցրեց 4 զորագունդը եւ իրեն նիզակակից քաջ արշավիրին եւ իր հարազատ եղբայր Համազասպյանին։ Հայ զորքի շարքերում էին եւ նրանք, ովքեր սրինքից կրում էին խաչը եւ աղոթքով ու եկեղեցական կարգով ռազմիկների հետ միասին գնում էին մարտնչելու Թշնամու դեմ։ Մենք դա տեսնում ենք տարբեր ժամանակաշրջաններում մեր պատմության ճակատամարտից առաջ մկրտություն են կատարում զորաբանակում, հաղորդություն են տալիս։ Եվ մինչև ավարտը ճակատամարտի կանգնած էին հայոց զորաբանակի կողքին եւ այս ամենը ոգի էր փոխանցում։ Ոգի, որ Աստված մեզ հետ է եւ մեր գործը արդար է։ Գիշերը մարտից առաջ հայոց սպարապետը դիմեց զորքին։ Իմ քաջ նիզակակիցներ, չեր կնչենք ու չվախենանք եւ ոչ էլ մահկանացու մարդու ահռելի սրի դեմ թիկունքներս դարձնենք, որպեսզի եթե Տերը հաղթությունը մեր ձեռքը տա, ոչնչացնենք նրանց զորությունը, որպեսզի բարձրանա ճշմարտության կողմը։ Իսկ եթե հասել է ժամը մեր կյանքը սուրբ մահով ավարտելու այս պատերազմում, ընդունենք ուրախ սրտով, միայն թե արիության ու քաջության մեջ վախկոտություն չխառնենք։ Պարսի զորահրամանատարը քաջ գիտակցում էր, թե ում դեմ է կռվում, եւ հենց այս պատճառով չեր ցուցաբերում ավելոր շտապողականություն, հետեւելով այդ ժամանակներում տարածված Սասանյան այն նամը ռազմական աշխատությանը, որում մասնավորապես նշվում էր. Երբ ձեր զորքի մեծ մասը փորձված խելամիտ եւ արի մարտիկներ են, ապա լավագույնը այդ բանակի համար, որ հակառակորդը առաջինը հարձակվի։ Սակայն եթե շատերը նրանցից անփորձ են եւ հնարավոր չէ խուսափել մարտից, ապա առավել գերադասելի է նախահարցակ լինելը։ Վարդանին նույնպես ծանոթ էր այս աշխատությունը, սակայն ստեղծված դրությունը պարտադրում էր գործել այլ կերպ՝ տեղում մշակելով սեփական մարտավարությունը։ Հայոց ցախ թևը ամբողջությամբ անցնում է գետը Խորեն Խորխորոնու գլխավորությամբ եւ գրոհում պարսկական զորքի վրա։ Այդ ժամանակ պարսից աջ թևը կարողանում է
ուժեղ հակագրող ձեռնարկել եւ բավականին նեղեր խորոն զորքերը։ Այս մեծ տագնապի մեջ դեպի վեր նայեց քաջ Վարդանը եւ տեսավ, որ Պարսից զորքի ընտիր քաջ զորականները հայոց զորքի ձախ կողմն ընկճեցին։ Նա մեծ ուժով հարձակվեց այն տեղը եւ Պարսից զորքի աջ թևը ջարդելով քշեց գազանների կողմը եւ շուրջը պատելով կոտորեց մինչեւ նույն տեղը։ Եվ այնպիսի տագնապ ու իրարանցում գցեց նրանց մեջ, որ մինչեւ անգամ Մատյան գնդի հաստատուն կազմակերպությունը քայքայվեց ծրիվ եկավ, եւ նա դեռևս պարտություն չկրած փախուս տվեց։ Այս կերպարսկական բանակի աշթևի առաջին պաշտպանական գծի ճեղքում առաջացրեց լրջագույն վտանգ ոչ միայն Պարսից երկրորդ գծի, այլև ամբողջ աշթևի համար, որի նահանջ եւ զորաշարքերի խախտումը կանգեցներ Մամիկոնյաց իշխանի զորախմբի կողային հարվածին, պարսկական զորքի կենտրոնին։ Հենց այս պայմաններում Մուշկան Նուսալավուրտը արեց այն, ինչ չասցրեց Սեբուխտը խախաղում։ Նա հրամայում է կենտրոնին նահանջել, կենտրոնի զորամասերին, որոնք բաղկացած էին ընտիր Մատյան գնդից, հրամայում է նահանջել եւ օգնության հասնել իր աջ թևին։ Մեծականակ ուժեր նահանջում են եւ պաշտպանություն զբաղեցնում Վարդան Մամիկոնյանի զորախմբավորման դեմ։ Եվ հենց այդ ժամանակ, երբ միմյանց դեմ կանգնած էին այդ զորքերը եւ ուժասպառ եղած չէին կարողանում գրոհել, 140 հոգանոց ընտիր զրահակիր հեծյալ խումբը հարձակվեց եւ հարվածեց Վարդան Մամիկոնյանի խմբի վրա։ Իհարկե նրանք չկարողացան այդ պահին ամբողջությամբ ոչնչացնել Վարդան Մամիկոնյանին, բայց կարողացան խախտել հայկական զորքի մարտակարգը։ Վարդանը արագ գնահատում է դրությունը, կար ժամանակում հրահանգավորում ամբողջ զորքին անցնել ռազմավարական երկրորդ ծրագրին, իսկ ինքը շարունակում է մարտը, իր կողմ քաշելով հակառակորդի նորանոր ստորաբաժանումներ։ Անհրաժեշտ էր պահել Պարսից զորքերի մարտի մեջ, այդ կերպ ժամանակ տալով յուրայիններին կազմակերպված նահանջի համար։ Իսկ Կորովի Վարդանն իր քաջ նիզակակիցներով մեծ կոտորած արեց այնտեղ, ուր և հենց ինքն էլ արժանի եղավ ստանալու կատարյալ նահատակության պսակը։ Վարդան Մամիկոնյանը տվեց իր վերջին ճակատամարտը և ընկավ քաջի մահով իր զինակիցների հետ, և այդտեղ իր դերը կատարեց նաև Վասաքսյունին, որը մենք ունենք հստակ տեղեկություն, որ Վասաքսյունին մասնակցել է Վարդան Մամիկոնյանի շրջափակման գործողությանը և փաստորեն հայոց սպարապետի սպանությանն է մասնակցել, ոչնչացմանն է մասնակցել այդտեղ։ Մարտի ավարտին արդեն դժվար էր որոշել և վստահությամբ նշմարել հաղթողին, դերևս երկու բանակներն էլ չէին հասել իրենց ռազմավարական խնդրին։ Որովհետև ոչ թե մի կողմը հաղթեց և մյուս կողմը պարտվեց, այլ քաջերը քաջերի դեմ դուրս գալով երկու կողմերն էլ պարտություն կրեցին։ Հայերը տվեցին 1036 զոհ, պարսիկները տվեցին 3544 սպանված, պարսիկները տվեցին 9 բարձրագույն զորահրամանատարության իրենց կազմի միջից սպանվածներ, հայկական կողմից 10 հոգի, այդ թվում գլխավոր հրամանատարը, սպարապետը հայոց, նույնպես զոհվեց, բայց սա հաղթանակ համարվել չէր կարող պարսիկների համար։ Հաղթանակի ամբողջական գաղափարը իր մեջ ներառում է 3 տար։ Առաջինը՝ հակառակորդի կենդանի ուժի առավել մեծ գործները, երկրորդ՝ բարեհոգեբանական անկումը և պարտությունը, և իհարկե երրորդը՝ պարտվող կողմի պարտության ընդունումը և նահանջը սեփական գաղափարներից։ Կարլ ֆոն Կլաուզևից, ռազմական տեսաբան. Հավարերի ճակատամարտում առկա չէր և ոչ մեկը վերանշված կետերից։ Վարդանը պատերազմի գագաթնակետը դարձավ մարտավարական ոչ ոքին, որ հետագայում պատմությունը պետք է վերածեր ռազմավարական հաղթանակի։ Վարդանին չհաջողվեց թերևս վերականգնել հայոց թագավորությունը, բայց և հասկերտն էլ չհասավ հայոց ինքնության վերասման նպատակին։ Վարդանակ շարունակեցին պայքարը և արդեն Մամիկոնյանց փառավոր տոհմի մեկ այլ իշխանի գլխավորությամբ, և նրա անվամբ հայտնի վահանաց պատերազմ կարողացան արյան և համառ պայքարի գնով նվաճել հայկական ինքնությամբ և ազատ ապրելու իրավունքը։ Նացեք խաղաղությամբ և հիշեք, հաղթում է այն կողմը, որը վստահ է ոչ թե սպառազան բռունցքին, այլ ներազան գերազանցությանը։ Թեպետ մենք փոքր ածու ենք և թվով շատ սահմանափակ, բայց մեր աշխարհում էլ գրելու և հիշատակելու արժանի շատ ծրագրեր են կատարվում։ Եթերում զինուժներ շաբաթվա ուշագրավ իրադարձություններով, հետևեք մեզ նաև վիրտուալ տիրույթում բանակային նորություններին ծանոթանալով վարձանց։ Հաջորդ հանդիպումը զինվորական կարգապահությամբ է, ուղիղ մեկ շաբաթ անց նույն տեղում նույն ժամին։ Մնացեք կարողությամբ և մինչև նոր հանդիպում։